Հայաստանն ՆԱՏՕ համագործակցությունը սկիզբ է առել 1992 թվականին, երբ Հայաստանը միացել է Հյուսիսատլանտյան համագործակցության խորհրդին։ Այդ համագործակցությունը առավել ընդլայնվել է 1994 թվականին, երբ Հայաստանը գործընկերություն հանուն խաղաղության ծրագրին ևս միացել է։ Մեր գալը պատահական չէ, որոշեցինք ուսանողներին մանրամասն ներկայացնել, թե ՆԱՏՕ-ն ինչ կառույց է ու իրենից ինչ է ներկայացնում, ինչ գործառույթներ ունի։ Մենք այսօր շատ երկրների ենք աջակցում, որ կարողանան զարգանալ, ինչպես նաև ստրատեգիական մոտեցումներ ենք զարգացնում։ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները կառույցի աշխատանքնուեությունը ներկայացնելուց բացի անդրադարձան նաև Հայաստանում զինված ուժերի հետ կապված նոր ծրագրերին։ Պատասխանատուները նշում են, որ հարկավոր է օգտագործել լրացուցիչ միջոցներ անվտանգության ոլորտը առավել զարգացնելու համար։ Հիմնական միջոցը համագործակցության առավել լայն հնարավորությունների որոնումն է։ Հայաստանը հակված է համագործակցության ՆԱՏՕ-ի հետ։ Հայաստանի խաղապահները այսօր Աֆղանստանում են։ Դա ցույց է տալիս, որ ՆԱՏՕ-ի ծրագրերում Հայաստանը հիմնականում ընդգրկված է։ Փորձում ենք աջակցել, որ նոր ռազմավարություն ստեղծվի, ուզում ենք զարգացնել զինվորների հետ աշխատելու նոր մեթոդներ։ Հարավային Կովկասում Միացյալ Թագավորության ռազմական կցորդ Ֆիլիպ Ստեֆենը նշում է, որ թեև Հայաստանում առկա է ռազմական լավ բազա, սակայն հարկավոր է մեծ աշխատանք տանել։ Դա կյանքի կոչվի համապատասխան ծրագրերի իրականացմամբ, որոնք դեռևս քննարկվում են։ Փորձելու ենք նպաստել, որ Հայաստանը ունենա արեստավարժ բանակ, բարձրաստիճան զինծառայողները հնարավորություն ունենան աշխատելու արտասահմանյան երկրներում։ Նպատակ ունեն բարելավելու մեր զինված ուժերի վիճակը մարդունակության։ Իհարկե, դա պետք է ողջունել, բայց եթե դա պետք է օգտագործվի հետագա աշխարհակաղակական խնդիրներին լուծում տալու համար տարածաշրջանում, որը կարող է, եթե ոչ այսօր, ապագայում ի վնաս մեզ լինի, իհարկե դա չի կարելի ողջունել։ Մենք ոչ մեկին փոխարինելու խնդիր չունենք, ոչ մեկի հետ չենք մրցում, մեր ներդրումները նպաստելու են Ղարաբաղյան հակամարտության հայ-թուրքական փոխհարաբերությունների լուծմանը։ Տեսակետները, սակայն, չեն համընկնում։ Հայ պատմաբանները առաջարկած ծրագրերի ընդհատեքստում այլ խնդիր են տեսնում։ Հայաստանը պետք է ակտիվ կերպով ինչու՞ չէ նաև ներգրավի այդ կոնսենտրացիան, ես դեմ չեմ, բայց այստեղ մենք պետք է կարևորենք մեր ռազմավարական շահերը։ Ըստ էության մենք կարևորենք մենք հանգամանք, որ հայերը իրենց կողմնորոշման փռուսամբ են, և այստեղ ՆԱՏՕ, Ռուսաստան հակամարտություններում մեզ մնում է մեկ կարևոր հանգամանք՝ երկու քաղաքական կողմնորոշումների միջև խուսանավելով պահպանենք մեր ազգային կենսական շահերը։ Ուրեն հասնելու Հայաստան-ՆԱՏՕ փոխհարաբերությունները, Հայաստանի ինչպես նաև անդամ այլ պետությունների հետ կապված ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները ունեն հստակ նպատակներ։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։